Եթերում լրատվական թողարկումն է ժամի գլխավոր իրադարձություններով։ Եվ այսպես մարզահամերգային համալիրում այսօր մեկնարկել է ֆրանկոֆոնիայի 17-րդ գագաթնաժողովի բացման հանդիսավոր արարողությունը, որին մասնակցում են Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը, ինչպես նաև երեկ երեկոյան Հայաստան ժամանած Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը, Կանադայի վարչապետ Ջաստին Տրյուդոն և տասնյակ այլ պետությունների ներկայացուցիչներ։ Նկատենք, թերևս առաջին անգամ է, որ Հայաստանում նման միջազգային մեծամասշտաբ միջոցառում է անցկացվում։ Փաշինյանը հույս էր հայտնել, որ գագաթնաժողովի անցկացումը Հայաստանում կնպաստի երկրի միջազգային վարկանիշի բարձրացմանը։
Ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի հյուրերի ընդունելության արարողությունից հետո մասնակիցներն ավանդույթի համաձայն ընտանեկան լուսանկար են արել, որից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը գագաթնաժողովի շրջանակում աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրի անունով դրոշմանիշի մարման արարողությանն են մասնակցել։ Mesdames et messieurs les présidents du Parlement, mesdames et messieurs les ministres chefs de délégation, mesdames et messieurs chers invités. Aujourd'hui, le 12 octobre 2018, HiPost met en circulation un blog dédié au thème arménien mondialement connu, Charles Aznavour, en hommage à ce grand artiste français d'origine arménienne. Ce blog d'une valeur nominale de 870 grammes arméniens a été imprimé en France à l'imprimerie Carter et a été tiré à 20 000 exemplaires. Le timbre postal représente le légendaire chanteur, auteur-compositeur, acteur, personnage public et renational d'Arménie, Charles Aznavour. Le bloc représente un fragment de la reprise pendant le concert de Charles Aznavour sur la place de la République à Erevan le 30 septembre 2006. Le feuillet a été conçu par Juan Pablo Guichidian et Baragan Makorchian. Nous allons à présent procéder à la cérémonie d'oblitération officielle par le président de la République française, son Excellence M. Emmanuel Macron, et le Premier ministre de la République d'Arménie, son Excellence M. Nikola Pachinian, en présence des chefs d'État et de gouvernement et la secrétaire générale de l'Organisation internationale de la francophonie. Կնիքներ կանայել է վար։ Իդեպ քիչ առաջ գագաթնաժողովին ելույթ է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա խոսել է աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրի մասին, ասելով, որ ֆրանսերեն լեզվի դեսպանը հեռացավ մեզանից, բայց նա շարունակում է մնալ մեր մտքերում։ Նիկոլ Փաշինյանը նաև անդրադարձ է կատարել Հայաստանում վերջին ամիսներին տեղի ունեցած հեղափոխական իրադարձություններին, ասելով, որ նոր Հայաստան առաջնորդվում է Թավշյա հեղափոխության գաղափարներով և որն առաջ է տարվել երիտասարդների և կանանց կողմից։ Փաշինյանը նաև նշել է, որ Հայաստանի համար մեծ պատիվ է, որ գագաթնաժողովի կազմակերպումը վստահվել է հենց Հայաստանին։ Ձերդ գերազանցություններ, տիկնայք և պարոնայք, Երևանի գագաթնաժողովն անդրադարձ կկատարի նաև մեզ սպառնացող մի շարք մարտահրավերներին, ինչպիսիք են խաղաղությունը, ժողովրդավարության ու կայունությանը վերաբերող հարցերը, ահաբեկչության և կլիմայական փոփոխությունների դեմ պայքարը կամ միգրացիայի հիմնախնդիրը, որոնք այդքան մեծ մարտահրավերներ են մեր մոլորակի համար։ Մենք վստահ ենք, որ համամարտկային նշանակության այս մարտահրավերների դեմ լուծումները պետք է գտնվեն բազմակողմ հարթակում, քանի որ միասնական և համաձայնեցված գործունեությամբ միջազգային համագործակցության միջոցով կարելի է գրանցել հաջողություններ նշված ոլորտներում։
Կցանկանայի հատկապես ընդգծել ֆրանկոֆոն տարածքի կոնֆլիկտները եւ ճգնաժամերը, որոնց հանգուցալուծման համար ֆրանկոֆոնիան զգալի ջանքեր է գործադրում։ Դրանք ամենից հաճախ ուղեկցվում են մարդու իրավունքների եւ միջազգային մարդասիրական իրավունքի լրջագույն խախտումներով։ Այն ժամանակ, երբ մենք պատրաստում ենք նշել ցեղասպանության հանցագործությունը կանխարգելու եւ պատժելու մասին ՄԱԿ-ի կոնվենցիայի ընդունման 70-ամյակը, մեր պարտքն է կրկնապատկել մեր ջանքերը կանխելու նոր ցեղասպանությունները, պատերազմական հանցագործությունները եւ մարդկության դեմ հանցագործությունները։ Այս հակամարտությունների հետևողական գոյությունը նաեւ պարտավորեցնում է մեզ վերահաստատել ճանաչված միջազգային բանակցային ձևաչափերի շրջանակներում հակամարտությունների խաղաղ կարգավորման մեր հանձնառությունը։ Դա նաև վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, որի շուրջ բանակցային գործընթաց ընթանում է ԵԱՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահ երկրների՝ Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի համանախագահության ձևաչափում։ Խոսքը գնում է արդեն տասնամյակներ տևող եւ բազմաթիվ տառապանքներ պատճառած հակամարտության մասին։ Հակամարտությունը հակադրության մեջ է դրել արդեն ավելի քան 25 տարի իր ինքնորոշման իրավունքն իրականացնող Լեռնային Ղարաբաղին եւ Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչների հետ երկխոսության մերժող Ադրբեջանին։ Մենք համոզված ենք, որ Լեռնային Ղարաբաղը պետք է որոշիչ ձայն ունենա խաղաղ բանակցային գործընթացում եւ իր կարգավիճակը պետք է որոշի հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրական պարտադիր ուժ ունեցող կամարտայության իրավունքը։ Միևնույն ժամանակ Լեռնային Ղարաբաղի համար առանցքային նշանակություն ունի անվտանգության հարցը։ Վերջինս այնքան հաճախ է դարձել իր իրավունքների ոտնահարման, խտրականությունների եւ վայրագությունների զոհ։ Համաձայնությունների ձեռքբերման խրախուսմանը, որոնք կենսական նշանակություն ունեն համամարտության բոլոր կողմերի բնակչություններին խաղաղությանը պատրաստելու համար։ Ձեր գերազանցություններ տիկնայք եւ պարոնայք, խոսքս եզրափակելու համար կցանկանայի դիմել ֆրանկոֆոն տարածության երիտասարդներին, ովքեր մեր հասարակությունների փոփոխությունների հիմնական դերակատարներն ու մեր երկրի ապագան են։ Ես ցանկանում եմ ձեզ ասել, որ մենք կարևորում ենք այն նպատակը, որ դուք ունեք գագաթաժողովի թեմայում, եւ ձեզ կոչ անելով համախմբվել մեզ միավորող ապրել միասին գաղափարի արժեքների առաջնորման համար, մեզ հետ միասին նպաստելով ավելի արդար եւ հանդուրժող աշխարհի կերտմանը։ Ձերդ գերազանցություն, տիկնայք եւ պարոնայք, մաղթում եմ բոլորին հիանալի ժամանց Հայաստանում եւ հաջողություն մեր աշխատանքներին։ Շնորհակալ եմ։ Մինչ գագաթնաժողովի հանդիսավոր արարողությունն այսօր առավոտյան Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կնոջ հետ այցելել է Ծիծեռնակաբերդ, որտեղ հարգանքի տուրք է մատուցել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Մակրոնին Ծիծեռնակաբերդ է ուղեկցել Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Նացականյանը։ Իդեպ հայոց ցեղասպանության հուշահամալիրին ծաղկեպսակ դնելուց հետո Մակրոնն այցելել է ցեղասպանության թագարան, ապա կնոջ հետ միասին հիշողության պուրակում եղևնի է տնկել։
Elle a la gamine, mais elle a su clairement qu'elle s'en branle. Սիրելի հեռուստադիտողներ, հենց այս պահին գագաթնաժողովին ելույթ է ունենում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Տեսնենք ինչ է ասում։ Ձեր ընդունելության համար Pour vous féliciter aussi de la parfaite organisation de ce sommet qui ցանկանային intervient ձեզ à un շնորհավորել moment majeur de l'histoire de votre pays. լավագույնս այս գագաթնաժողովը կազմակերպելու համար, շատ խորհրդանշական ձեր պահի ձեր Votre երկրի համար։ pays occupe dans le cœur des Français. Դուք գիտեք, թե ինչ բարձր տեղ է գրավում ձեր երկիրը ֆրանսիացիների սրտերում, Փարիզում, Մարսելում, Լիոնում Prononcer le կամ nom այլուր, Arménie, c'est faire vibrer une corde de la sensibilité nationale. Հայաստան Car բառը l'Arménie n'est pas հնչեցնելով seulement le nom d'une grande շատ culture, նուրբ d'une եւ civilisation հուզիչ qui s'enracine dans la profondeur des զգացմունք է siècles, ներշնչում le ֆրանսիացիների nom d'une հոգում։ des grandes tragédies de l'histoire qui interpelle Հայաստանը կապվում l'ensemble է de l'humanité. Ce sont aussi, ազգերի pour mes compatriotes, ազգերի արհավիրքների ceux de հետ, ces Arméniens որոնք հիշեցնում français, են ouvriers, իմ artistes, հայրենակիցների militants, entrepreneurs, մտքերում sportifs, դեմքեր, résistants, որոնք commerçants, որ médecins, որոնք qui որ par leur talent et leur énergie գրավել ont են contribué հասարակ à դերեր bâtir Հայաստանում, Ֆրանսիայում, qui aiment avec une passion sans limite la France, qui leur a ouvert les bras, comme ils aiment leur patrie d'origine. ովքեր անսահմանորեն սիրում են Ֆրանսիան եւ Ֆրանսիան բացել է իր Et ձեռքերը l'Arménie, այս pour մարդկանց la France et նկատմամբ։ toute la francophonie, c'était aussi une voie Հայաստանի համար Ֆրանսիան եւ et qui ֆրանկոֆոնիան plonge nos pays dans la tristesse et le deuil. La voix d'un géant de la խորհրդանշվում էր chanson, d'un նաեւ comédien de մի génie, ձայնով։ qui disait mieux que toutes les autres Երկի notre հսկա moment, տաղանդ, notre bonheur, la douleur du temps qui passe, l'insouciance ով de la երկում jeunesse, էր qui մեր chantait notre երջանկությունը, légèreté, մեր դժբախտությունները, avec մեր թեթև մոտեցումը կյանքին, cette mélancolie qui accompagnait l'exil, մի հատուկ notre թախիցով, manière si որը singulière d'être au monde.
յուրահատուկ է, Ce chanteur qui représentait la culture francophone partout dans la planète. Nous le որը savions յուրահատուկ է tous. պանդխտության մեջ ապրող մարդկանց համար։ Եվ Il défendait մենք votre բոլորս pays et sa գիտենք mémoire. հայեր։ Il avait su créer pour lui un élan de solidarité lorsqu'il fut frappé par un meurtrier tremblement de Նա terre. երգում եւ Il nous avait պահպանում էր appris à հայկականությունը, admirer, à aimer votre peuple singulier, կազմակերպում էր courageux, օգնության գործընթացներ ցեղասպանության ժամանակ, à lui rendre justice Խրախոսում en reconnaissant քաջությունը, pleinement l'effroyable génocide dont il avait été victime. Pendant longtemps encore. Et c'est la marque du génie d'un homme. ամբողջովին Les ճանաչելով pays se regarderont այն մեծ հանցագործությունը, որի զոհն էր նաեւ ինքը, ցեղասպանությունը, qu'était Charles Aznavour. ցանկանայի հնչեցնել մեծ մարդու անունը Madame Շարլ la Ազնավուր։ secrétaire générale, Պարոն վարչապետ, Տիկին գլխավոր une քարտուղար, famille se réunit à Erevan. այսօր մի ընտանիք է Une հավաքում famille des Երևանում։ dimensions de la planète, présente sur les 5 continents, en Europe, en Asie, en Բոլորակի Afrique, en Amérique, մասշտաբներով en Océanie. մի Une famille ընտանիք, d'une telle որը որ diversité ներկա է qu'elle բոլոր est un défi à մայրցամաքներում, l'imagination. Աֆրիկայում, Ամերիկայում։ Nous tous, nous toutes, Մենք qui բոլորս lui appartenons. պատկանելով Nous այդ n'avons pas la ընտանիքին même couleur de peau. չունենք մաշկի Nos նույն dieux գույնը, n'ont pas toujours le même nom. մեր Et աստվածները certains չեն d'entre կրում nous նույն ne croient pas անունները, au ciel. Les climats sous lesquels nous ոմանք vivons նաև sont si չեն հավատում Աստծուն։ dissemblables que les uns ne connaissent qu'un long été et les autres Մենք de ապրում ենք rudes նաև hivers շատ enneigés. տարբեր կլիմայական Nos պայմաններում, chants ne se ressemblent pas, մեր երգերը նման même չեն s'ils իրար, s'accordent souvent à l'unisson. Nos նույնիսկ récits ne puissent pas aux mêmes sources. Et ils coulent souvent dans la նույնիսկ même երբ կարող են direction. համահունչ հնչել, մեր պատմությունները նույն աղբյուրներից Entre չեն nous, il y a բխում, eu de nombreuses blessures. մեր միջև եղել են Commence նաև à շատ peine à վերքեր, cicatriser grâce au որոնք travail de mémoire. Les langues que Որոնք nous նորից entendons սկսում depuis notre փակվել։ enfance et jusque dans les rues de nos métropoles sont innombrables, comme sont différentes. այն լեզուները, որոնք մենք լսել ենք մանկություններից, անթիվ անհամար Mais են։ cette famille, si bigarrée, si chatoyante, si vibrante, diverse, coruscante, Այնուամենայնիվ այս ընտանիքը elle est unie. այսքան բազմազան, Unie avant այսքան toute տարօրինակ, chose. միասնական է։ Cette langue que Միասնական chacun է, d'entre nous, համախմբված avec nos accents, մի nos լեզվի շուրջ։ tournures, nos particularités, nous faisons vivre de manière plurielle, mais dans laquelle nous nous comprenons intimement. Այս լեզուն մենք Cette ընկալում langue եւ n'appartient արտահայտում ենք à բազմազանությամբ, սակայն մենք Mais la բոլորս իրար propriété հասկանում de ենք։ tous. Այս Elle լեզուն s'est չի պատկանում émancipée որևէ de son lien մեկին, avec la այլ nation պատկանում է française բոլորին։ pour accueillir tous les imaginaires, ceux de Senghor et de Ionesco, de Milan Kundera et d'Alain Mabankou, de Այս Charles լեզուն Aznavour et de Youssou կարողացել է de ընդունել Modiano comme բոլորի Daniel մտքերը, Սենգորի, ՅՈՒՆԵՍԿՕ-ի, Շարլ Notre Ազնավուրի, famille Մոդիանոյի, l'est, non pas seulement par cette langue constamment transformée, mais par une certaine vision du monde. մեր կապ արտահայտում է ոչ միայն այս լեզվի միջով, այլ մեր աշխարհին ուղղված տեսլականով։ Cette vision que chaque jour elle réinvente, parce que notre communauté linguistique, comme d'autres communautés linguistiques, est un être vivant Մեր qui տեսլականը s'enrichit sans cesse de արտահայտվելով nouveaux մեր sens, de nouvelles constructions, de nouvelles լեզվաբանական ընկերությամբ expériences. Unis. ամեն օր Notre famille l'est par ses idéaux, վերիմաստավորվում եւ ses espoirs, ses թարմացվում է։ aspirations les plus profondes, ses aspirations à la fraternité, la paix, բոլոր հույսերը, liberté, եղբայրության la ցանկությունները, dignité humaine, la justice խաղաղության ցանկությունները, sont le socle արդարությունը, même de notre communauté. այս ամենը, որ կազմում են Ce մեր sommet aujourd'hui prend un tour tout particulier. մեր կազմակերպության Vous l'avez հիմնաքարերը, évoqué, messieurs les présidents et premiers ministres, à l'instant. այս գագաթնաժողովը Celui que prend le cours du monde. Partout հավաքվում autour է de մի nous, շատ nous հատուկ voyons պահին, les grandes transformations à l'œuvre. մենք Et nous տեսնում voyons ենք notre հսկական ordre փոփոխություններ international աշխարհում մեկ, bousculé par les mensonges et une espèce de falsification insidieuse de toute forme de աշխարհի vérité. իրավիճակը Bousculé այսօր par les խաթարված է discours de haine qui montent dans ստերով, toutes les régions du monde. Bousculé ատելության par la քարոզներով, fracturation de l'ordre international dans lequel ces dernières décennies nous avons continué d'avancer et que nous prenions pour établi. Bousculé այն բոլոր par կանոնները, որոնք le որ մենք recul, կարողացել les mises en ենք, cause dans tous les continents որի շուրջ մենք կարողացել ենք libertés համախմբվել fondamentales վերջի տասնյակ տարիներին, que nous avons toujours այլևս չեն défendues. գործում։
des combats pour la dignité humaine, l'égalité femmes-hommes et les valeurs qui sont les nôtres, bousculés. Parce Մարդու que ce արժանապատվության, multilatéralisme et le կինտահամարդ respect qui l'accompagne իրավահավասարության, sont remis en cause dans à peu près tous les continents. այս բոլոր հարցերը հարցակման են Notre principal ենթարկվում risque aujourd'hui, բոլոր մրցանակներում։ c'est d'accepter. D'accepter en contribuant ou d'accepter tacitement. Vous pensez que ce ne sont que des péripéties. D'accepter, au fond, d'être des somnambules. Alors la francophonie, dans tout ça, que vient-elle faire? Non pas simplement Ինչ կարող անել dire des ֆրանկոֆոնիան mots, այս même si les իրադարձությունների mots portent les ընթացքում, combats les plus essentiels. Je crois que ce que nous devons en faire, car elle est constamment Այն ինչ որ մենք à պետք է անենք, réinventer, c'est ce lieu ouvert, infini, դա հետևյալն է։ constamment à réinventer, ce lieu du ressaisissement contemporain. Dans Ստեղծագործել մի toutes les տեսք, langues, nous acceptons որը որ ou les բոլորիս pires atrocités, կհրավիրի ստապության։ les plus inacceptables. Dans toutes les langues aujourd'hui, nous acceptons la remise en cause de l'indépendance de la justice, les Բոլոր pires լեզուներում violations des այսօր droits des femmes, մենք ինչ որ պատճառով les pires ընդունում ենք reculs de l'ordre մի շարք international qui a անարդարություններ été ուղղված construit par nos prédécesseurs. կանանց իրավունքներին, La ուղղված արդարությանը, francophonie doit être ce lieu du ressaisissement collectif contemporain. Ce lieu où Ֆրանկոֆոնիան dans une պետք է լինի langue qui en a conjugué այն tant վայրը, d'autres, qui est որտեղ forte de tant d'autres langues, et qui sur համախմբված tous les continents ստապության s'est installée ainsi. Et անընդհատ la langue qui ne va pas արտահայտություններ répéter կարտահայտվեն։ des mots devenus parfois creux, mais qui sera, comme elle l'a toujours été, la langue du refus de ce qui se passe, la langue d'une ambition commune, la Այն langue չի d'une լինի մի վայր, conquête, d'une որտեղ որ հնչում են reconquête, դատարկ parce que բառեր, c'est cela, այլ avant կլինի toute chose, այն la ինչ որ եղել է francophonie. միշտ։ Et c'est cela ce qui nous unit. Նոր սահմանումների եւ ստեղծագործական արտահայտությունների վայր։ Եվ սա է որ մեզ համախմբում է այսօր։ Il y a 84 nations dans la francophonie qui est la nôtre, Կա du 84 nord au sud, երկիր եւ d'à travers պետություն toutes les ֆրանկոֆոնիա։ mers. Հյուսիսից հարավ, Et entre ces Sovereignty. 84 nations, il n'y a pas une nation ou quelques-unes qui viendraient dicter des principes d'en haut. On l'a այս parfois 84 fait, on l'a պետությունների peut-être երկրների trop մեջ fait. չկա որևէ մի երկիր, Il n'y aurait որը որ pas une nation կթելադրեր qui dirait la իր կամքը։ vérité de nos principes, de la démocratie. Nous la Չկա portons. որևէ մի երկիր, Je me որը որ regarde au premier մյուսներին, chef en m'exprimant devant vous. որը որ La մյուսներին France կթելադրեր honorait la vérité ժողովրդավարության première. Non. սկզբունքները։ Ես ինքս ինձ նկատի ունեմ այս ամեն ինչ ասելով, C'est- որովհետև Ֆրանսիան սա շատ հաճախ կիրառել է։ C'est si vrai que celles et ceux qui ont voulu, pensé, fait la francophonie sont ces premiers grands dirigeants africains qui ont voulu reconquérir, réinventer cet espace de langue et de valeurs en Ֆրանկոֆոնիան disant հիմնադրված Mais էր c'est le nôtre. մի շարք Et son մեծ avenir est là. Աֆրիկայի pas առաջնորդների chez vous. կողմից Vous nous l'avez parfois imposé. C'est notre histoire commune. եւ Son այն part միտված de էր ասելու, որ չէ որ ֆրանկոֆոնիան մերն է Nous allons բոլորինս, porter notre մենք էլ ենք part. Nous ֆրանսիան allons խոսում, porter cette exigence. մենք C'est ça, ճանաչում եւ սիրում ենք la այդ լեզուն magnifique force et այնքան ինչքան դու vitalité de la francophonie. Եվրոպայում, Ֆրանսիայում։ C'est que c'est une conversion du regard et du langage. Ça n'est pas une leçon donnée par les uns à d'autres. C'est tout l'inverse. Ֆրանսիան C'est ոչ la թե մի reconquête դաս է, որը որ d'une ուղղված է langue, մի des valeurs կողմից մյուսին, premières, այլ par quelques-uns qui se sont dit, Mais վերա ils vivent մեկնաբանում encore plus fortement հայացքի եւ մտքերի։ alors je vous le dis avec la plus grande humilité, Այսպիսով aujourd'hui suis dans un շատ continent մեծ խոնարհությամբ ձեզ qui ասում vit եմ, tant et tant de recul, qui vit la remontée des passions tristes, des haines. ապրելով Personne n'a առաջադեմ de երկրներից leçon à donner մեկում, à qui que ce soit. ես նաև ապրում Mais եմ nous avons շատ tous մեծ et toutes հետընթացներ, une exigence Ոչ ոք չի contemporaine կարող, à porter, une ambition à porter, դասերով celle ալ d'où մյուսին։ nous venons, celle que nos pères fondateurs ont voulu pour nous, celle d'une langue qui n'a rien à abandonner, au contraire, et qui se Nous sommes réinvente canailles. à chaque instant, C'est celle sans d'une venir. jeunesse, car c'est la force de la այս լեզվի francophonie, եւ այս et celle ուժը d'une երիտասարդության, որը նաև եւ démocratique, հզորությունը de ֆրանկոֆոնիայի։ non pas parce que nous la traînerions avec habitude,
avec des mots qu'on կցանկանայի nous dit que dans les փոխանցել sommets ժողովրդավարության et ուժը auxquels nos peuples ne ոչ croiraient թե plus. Non, որպես բարեր, որոնք d'une որ կրկնվում են exigence բոլոր vitale, ժողովներում, vibrante. Parce Ah, que ces valeurs Volpes. elles ont été portées dans la rue d'abord par հրամայական des conquérants de tout pays, de tous nos pays. Parce տոկուն que toutes եւ les առողջ, révolutions, որովհետեւ նրանք quel ասում qu'ait են été leur փողոցներում։ qualificatif, leur nom d'indépendance ou de transformation démocratique, d'avènement des peuples, Ինչ էլ որ լինեն նրանց անունները, անկախություն, des հեղափոխություն, révolutions avant toute chose de liberté et d'exigence. այն ինչ որ կատարվում են մեր Alors c'est à լեզուներում, l'aune de cela qu'il nous faut regarder դրանք aujourd'hui notre ազատության հեղափոխություններ են։ Notre sommet aujourd'hui ne peut pas être un sommet comme les autres. Quand nous Մեր voyons le այսօրվա continent. վեհաժողովը չի կարող Ce n'est լինի pas possible. ինչպես մյուսները։ Et on ne peut pas donner le sentiment Տեսնելով que միջազգային իրադարձությունները, այս ամենը հնարավոր չի։ parce qu'on les a toujours dit. D'abord parce que je le Մենք չենք կարող disais, կրկնել c'est ce que nous devons. քաղաքավարի եւ հաճախ կրկնված grands բառեր։ La francophonie aura bientôt 50 ans. Շուտով ֆրանկոֆոնիան Je veux կնշի ici 50-րդ տարեդարձը rendre hommage aux anciens secrétaires généraux de notre organisation. եւ ես Messieurs կցանկանայի Boutros Boutros-Ghali, հարգանքի տուրք մատուցել Բուտրոս et bien sûr Բուտրոսխալին եւ avoir Աբու une Դյուֆին pensée pour le président Senghor et toutes celles et ceux qui ont accompagné cette magnifique aventure. եւ Leur կցանկանայի action, leur vision, leur engagement encore aujourd'hui, եւ կցանկանայի հարգանքի տուրք մատուցել նաեւ նախագահ Սենգորին, ils nous accompagnent. ում մտքերը, ստեղծագործությունները մինչև այսօր մեզ հետ են եւ ուղեկցում են մեզ։ Dès aujourd'hui, et ce, d'ici au sommet de Tunis, notre ambition, notre exigence devra être à l'aune de cette histoire. Այսօրվանից մինչև De Թունիսի réinventer notre վեհաժողովը մեր Ma հրամայականը conviction, պետք է ma լինել conviction profonde, վերա c'est que la francophonie doit reconquérir la jeunesse. վերցանելով ֆրանկոֆոնիան։ Un projet Ֆրանկոֆոնիան d'avenir plein պետք et է entier. Oui, notre վերադառնա organisation doit երիտասարդության s'adresser d'abord à la սիրտ։ jeunesse. Պետք է On nous a առաջինը parfois reproché ուղղացնել d'être trop երիտասարդությանը։ institutionnel. C'est souvent injuste, mais pas toujours infondé. Մեզ հաճախ մեղադրում էին շատ ինստիտուցիոնալ, չափազանց ինստիտուցիոնալ լինելու համար։ Faire la preuve auprès Ես d'elle կասեի, որ de այս ce qu'elle մեղադրանքը ինքնին չափազանցված էր։ La population de l'espace francophone est jeune. Ֆրանկոֆոնիայի բնակչությունը, ֆրանկոֆոնիայի սահմանների բնակչությունը երիտասարդ է։ Երբեք չմոռանաք դա։ L'emploi, l'engagement dans la cité, la culture, c'est notre défi principal. Le premier combat de la francophonie Մեր dans les առաջի années à venir, պայքարը պետք է լինի c'est la jeunesse. երիտասարդությանը մատուցել աշխատանք եւ Le կրթություն։ continent africain est en train de se réinventer. Առանձնահատկորեն Աֆրիկան D'aucuns գտնվող voudraient l'installer երիտասարդությունը։ Dans les imaginaires d'hier, dans les querelles d'hier, dans les fractures d'hier. Ոմանք ցանկանում էին Aujourd'hui, այս մրցամարտը տեսնել երեկվա պայքարների առճակատումների մեջ։ extraordinaire. Սակայն այսօր Աֆրիկան Et la francophonie գլխավորապես երիտասարդ է եւ ֆրանկոֆոնիան այդտեղ մարտեր ունի մղելու։ pour déployer notre langue, nos langues. Mais c'est Մարդ aussi մղելու, le combat որպեսզի de nos տարածենք մեր valeurs. լեզուն։ En Afrique, celui que portent courageusement les chefs d'État et de gouvernement qui sont ici assis à nos côtés. Նաև տարածենք մեր արժեքները բոլոր նախագահների Le combat contre եւ les mariages կառավարության forcés, le գլուխների combat միջոցով contre l'oppression faite aux femmes, le combat contre Ստիպված le recul de ամուսնությունների, l'éducation, en particulier des jeunes filles, կրթության le հետընթացի combat pour nos valeurs et cette ambition. եւ ուղակի մարտերը C'est la francophonie մեր qui mènera արժեքների համար։ dans tous ces Այս espaces բոլոր et à մարտերը vos կմղի côtés. Je ֆրանկոֆոնիան։ veux qu'ensemble nous puissions en faire un symbole d'avenir, de reconquête. La francophonie doit permettre aux jeunes francophones d'être mieux scolarisés, de bénéficier des Կցանկանայի, meilleures որ բոլորով bibliothèques, des nouvelles technologies, կարողանանք տանել de այս faciliter l'accès aux մարտահրավերները meilleures universités et permettre aux jeunes եւ chercheurs անենք de այնպես, publier dans les որպեսզի meilleures revues. Et bien երիտասարդությունը évidemment, կարողանար d'aller ունենալ à l'école ավելի pour les jeunes enfants. առավել կատարելագործված կրթության հնարավորություններ, որպեսզի բոլորը La կարողանային France sera à vos côtés. ուսանել դպրոցներում երիտասարդները եւ հատկապես երիտասարդ աղջիկները։ La politique de développement française en cette direction. Et c'est un combat pour nous tous que nous menons, Ինչպես գիտեք, contre l'obscurantisme et pour ce destin commun. ինչպես գիտեք, ես ջանք չեմ խրանում ֆրանսերեն լեզվի զարգացումը ուղղել Doit se հենց redonner un այս mandat ուղղությամբ։ fort en faveur de notre langue et du plurilinguisme.
La langue française et sa diffusion sont au centre de notre organisation. Ֆրանսերեն լեզուն եւ նրա տարածումը մեր կազմակերպության սրտում են Je գտնվում։ parle de nos langues françaises. Երբ ես ասում եմ ֆրանսերեն լեզուն, ի նկատի ունեմ մեր բոլորիս ֆրանսերեն Il est լեզուները։ né à droite ou à gauche, si je puis dire, de la Seine. Il est sans doute dans le bassin du fleuve Congo. Էպիկենտրոնը այս լեզվի ոչ գտնվում է ձախ, ոչ աջ կողմում։ Notre premier, Գուցե եւ այն գտնվում է Կոնգո գետի խորքերում։ notre premier devoir est de changer d'échelle dans le Մեր առաջի soutien պարտականությունը à l'apprentissage de la langue, à la transformation de la langue et à l'ambition que nous devons porter. մեր առաջի La պարտականությունը francophonie պետք comptera է լինի plus de 700 millions de locuteurs au milieu de ce siècle. մեծացնել Et si nous պատասխանատվությունը lեզվի savons տարածման։ ensemble nous y prendre bien davantage, Շուտով 700 միլիոն հոգի et c'est à կխոսեն cette condition ֆրանսերեն։ que la francophonie sera une force dans la mondialisation et il faut utiliser tous les outils pour cela. Մենք պետք է կարողանանք ճիշտ Notre կազմակերպել organisation եւ օգտագործել doit բոլոր aussi se գործիքները préoccuper նրա de la տարածման, place du français hors du monde francophone. Elle doit faire campagne à l'UNESCO notamment նաեւ խթանել en faveur ֆրանսերենի de l'enseignement զարգացումը obligatoire ֆրանկոֆոն de deux աշխարհից langues դուրս։ étrangères. Cela profitera au français, Օրինակ ՅՈՒՆԵՍԿՕ-ի qui est la deuxième շրջանակներում langue la plus enseignée après l'anglais dans le monde, et naturellement au plurilinguisme. ֆրանսերեն այսօր հանդիսանում է երկրորդ ամենաշատ C'est bien ուսուցանված un լեզուն agenda անգլերենից de հետո։ conquête ou de reconquête pour la francophonie. Notre langue n'est pas installée pour toute Մեր éternité ճանապարհային à քարտեզը travers պետք է nos լինի continents. Et compte tenu նվաճումների de l'enjeu que ճանապարհային je viens քարտեզ։ d'évoquer, de cet enjeu éducatif fondamental, il nous faut aujourd'hui œuvrer pour que nous puissions faire davantage encore pour la promotion du français. D'abord, en faire encore Կրթության այս davantage մարտահրավերը la մեզ langue պետք des է échanges. թույլ տա L'OIF առավել ևս doit ainsi տարածել promouvoir le français ֆրանսերեն avec encore լեզուն։ plus d'efficacité dans les espaces de Ֆրանկոֆոնիայի référence de la vie միջազգային կազմակերպությունը internationale où se forge le statut de langue mondiale. Dans les պետք է institutions շատ de ակտիվ gouvernance լինի այս politique, à գործում, l'ONU, որովհետև au sein այսպիսի des կազմակերպություններ են organisations հաստատում régionales comme l'Union européenne et l'Union միջազգային africaine, լեզվի on doit ստատուսը։ pouvoir échanger, négocier, proposer des initiatives dans notre langue. Պետք է հնարավոր լինի En faire բանակցել, une langue encore plus forte զրուցել du commerce, այս des լեզվով, մեր affaires, լեզվով։ de la diplomatie. Պետք է կարողանանք գործարարական Ensuite, աշխատանքներ nous իրականացնել այս լեզվով։ c'est que nous sommes une langue. Nous sommes la langue de la Այնուհետև création. այնուհետև Et là-dessus, այն ինչ մեզ laissez-moi vous հատկանշական է, dire que c'est un combat հետևյալն է։ Մենք qui est sans լեզու doute ենք, l'un des մենք plus ստեղծագործ importants du լեզու ենք։ siècle qui s'ouvre. Nous échangeons dans les sommets internationaux pour beaucoup d'entre nous, souvent en anglais. L'anglais s'est Մեր imposé երկխոսությունները միջազգային շրջանակներում quelques autres langues, հիմնականում selon les régions, անգլերենով են comme անցնում, une langue d'échange très forte. Mais l'anglais est devenu une langue d'usage, անգլերենը դարել է կիրառական de լեզու։ consommation. Notre langue, le français, l'est tout autant, et nous devons faire davantage. Սակայն Mais c'est une langue de création. Սակայն ֆրանսերեն էլ կարող է ունենալ նույն L'espace աստիճանը։ géographique de valeurs Մենք միշտ պետք է d'imaginaire, հիշենք, որ ֆրանսերենը L'auteur- ստեղծագործելու լեզու է։ le créateur est la chose la plus importante. Ֆրանսերենում հեղինակը, Quand on ստեղծագործը, échange quelque ստեղծագործողը chose, un contenu, une idée, առավելագույն կարևորություն ունի։ on n'échange pas un bien comme les autres. On échange ce que quelqu'un à un moment a créé, a dit. Երբ մենք փոխանակում ենք ֆրանսերենը, մենք d'autorité dans notre չենք langue փոխանակում On որևէ renforce cela բան, այլ փոխանակում ենք հեղինակային միարժեք։ de celui qui a créé. Il n'y a rien de plus Ֆրանսերեն beau, de plus լեզվով fort que իշխանությունը de créer, d'imposer սերտորեն un mot, կապված է un poème, հեղինակության une հետ։ idée, une réalité. Իշխանությունը Ce հաստատվում է qui հեղինակային nous իրավունքով։ réunit, c'est que dans nos pays, des Իշխանությունը gens sont հաստատվում է morts pour des mots ou des idées. բանաստեղծություններ, մտքեր գրելով, Alors արտահայտելով։ se battre pour que notre Մեր langue լեզվում soit plus forte մարդիկ aujourd'hui, c'est se battre տվել են իրենց կյանքը l'auteur բարերի համար, տարերի համար, qui մտքերի soit au համար։ cœur de ce combat. Ես Et c'est se կցանկանայի, battre որ donc pour que մեր մարտերի կենտրոնում dans cet լիներ espace nouveau հեղինակը։ qui est Internet, eh bien la francophonie soit présente. Je veux rendre hommage à ce titre Կցանկանայի, որ ֆրանսերենը, au combat, ֆրանկոֆոնիան à la grande priorité de nos amis canadiens et québécois. ակտիվ ներկայություն ունենար այս Beaucoup նոր d'idées տիրույթում, et on որը mène beaucoup de ինտերնետն է։ combats sur Internet. Bravo. Կցանկանայի այս Et nous allons առումով vous suivre.
vous accompagner. Je souhaite en particulier Ցանկանայի que այս l'on առումով examine l'ambitieux projet ողջունել canadien de bâtir à կանադական partir de TV5 Monde, la նախաձեռնությունները plateforme numérique francophone. Nous devons nous battre pour défendre notre langue sur Internet. Nous devons nous battre pour Մենք défendre պարտավոր ենք partout ջանք չխնայել, le droit պահպանելու համար d'auteur մեր լեզուն ինտերնետային տիրույթում եւ նոր dans les թվային modes de տիրույթներում communication contemporains qui sont les nôtres. Parce que c'est եւ simplement cela, բոլոր pour celles et ceux նորարար qui ont ces idées, հաղորդակցման qui միջոցներում luttent pour les défendre, qui parfois sont tombés pour elles. շատերը ոչինչ չեն խնայել այս ամենը իրականացնելու համար։ S'emparer de ce combat essentiel qu'est celui des auteurs et du parcours entre les langues. Ֆրանկոֆոնիան կարող է հանձն առնել այս Je plaide հրաշք pour que nous մարտահրավերը, puissions որը որ organiser un հեղինակային congrès des écrivains de langue française. հեղինակների եւ հեղինակային իրավունքների պաշտպանման հարցն է։ Aussi étonnant que cela puisse paraître, Կցանկանայի առաջարկել, որ ստեղծագործող հեղինակների մի համաժողով հրավիրվեր, devrait réunir les grands այնպես écrivains, ինչպես les grands éditeurs, tous ceux dont le métier իսպանախոս est la langue, հեղինակներն dans tout հավաքվում։ l'espace francophone. Il devrait prendre Կցանկանայի, որ այն acte du տարածված changement de լիներ statut ամբողջ du ֆրանսիախոս français, qui աշխարհով n'est մեկ, plus simplement la langue de la France, du rôle majeur de tous les continents dans la création littéraire, pour remettre որպեսզի նշնչվեինք ֆրանսերենով, որը այլևս Ֆրանսիայի լեզուն չէ։ de la culture y est particulièrement attachée, elle qui a dédié sa vie à l'édition. Մեր մշակույթի նախարարը La représentante personnelle, Laila Slimani, հատկապես աշխատում է այդ ուղղությամբ, cette volonté, cette idée. մարդ, որը որ նվիրել է իր կյանքը հրատարակությանը, Le combat pour les auteurs, pour les idées, est le plus beau qui soit. Investissons-le. Ne հեղինակների faisons pas des langues եւ contemporaines simplement des espaces մտքերի, ստեղծագործող հեղինակների եւ մտքերի de համար consommation, մղվող պայքարը ամենագեղեցիկ պայքարն է։ de réinvention. Et c'est pourquoi aussi je crois que ce combat fondamental pour notre langue, c'est un combat pour le plurilinguisme. Se battre pour la francophonie, ça n'est pas se battre pour rétrécir dans notre langue. Այսպիսով եւ ես համոզված եմ, որ պայքարը, որ մղում ենք հանուն ֆրանկոֆոնիայի, նա նաեւ պայքար է ուղղված բազմալեզու արտահայտություններին։ Dans et par le français. La Այն francophonie նաև pourrait արտահայտվում է ainsi այն բոլոր s'emparer թարգմանություններով, du débat sur le որոնք որ français, գոյություն langue au ունեն monde, et soutenir ֆրանսերեն des լեզվում եւ initiatives comme որոնք le որ թարգմանված են dictionnaire des ֆրանսերենից։ Je veux que nous puissions conduire et porter. Et je souhaite que nous puissions multiplier les initiatives. Et la France a Ես commencé. կցանկանայի, որպեսզի մենք բազմապայքենք նախաձեռնությունները, entre les différentes langues de l'espace Օրինակ, francophone et le français. ստեղծելով Il n'y a pas de dictionnaire aujourd'hui établi entre le Wolof et le français. օրինակ ստեղծելով մի շարք նոր բառարաններ, պատկերացեք, որ այսօր գոյություն ունի Wolof-ի եւ ֆրանսերենի բառարան, Du Pacifique, de l'Afrique. մենք չենք խնայի միջոցներ խրախուսելու այս բոլոր աշխատանքները։ Je serais également heureux que la francophonie accompagne l'initiative que j'ai prise de rénover le château de Villers-Cotterêts. Ես կցանկանայի նաև շատ ուրախ կլինեի, որպեսզի ֆրանկոֆոնիան մասնակցեր Վիլեր-Կոտրեի Ce lieu est un lieu auquel nous ամրոցի devons վերանորոգման աշխատանքներին։ Սա մի յուրահատուկ վայր է, Je vais vous expliquer pourquoi. հիմա կբացատրեմ ինչի։ D'abord, c'est le lieu où a été signée l'ordonnance par François Ier, où il a été décidé que le français Այս վայրի յուրահատկությունը serait la langue utilisée երկու pour հիմնապատճառ les ունի։ ordonnances, les textes administratifs. Առաջինը Ֆրանցիսկոս առաջի թագավորը այստեղ գրել է մի հռչակագիր, որը որ ֆրանսերենը դարձնում է Ֆրանսիայի պաշտոնական լեզուն։ Dumas est né. Եվ երկրորդ պատճառը այս քաղաքում Eh ծնվել bien, է dans ce lieu, François Dumas. ce texte si important a été pris dans ce château de Villers-Cotterêts. Je veux que nous puissions faire un des lieux de la francophonie, un espace Ես շատ de կցանկանայի, որ découverte des այս cultures պալատը francophones դառնար dans leur priorité. ֆրանկոֆոնիայի Un lieu կարևորագույն où tous les վայրերից մեկը։ francophones du monde pourront investir notre imaginaire commun, venir se déplacer, étudier, Մի créer. վայր, որտեղ բոլոր ֆրանսախոս հեղինակները կարողանում են խցանել մեր պատկերավոր աշխարհը, ստեղծագործել։ Et donc, au-delà de ce combat pour la langue, c'est le point avec lequel je voulais terminer mon propos.
Ես կցանկանայի ամփոփել իմ խոսքը est en quelque հետևյալով. sorte ce lieu ouvert, universel d'excellence, Ֆրանկոֆոնիան այս բաց եւ համընդհանուր տիրույթն է, pour les biens communs universels որտեղ et կարողանանք la réinvention du multilingualisme. վերամեկնաբանել Pour ces deux raisons que je viens d'évoquer. պայքարները Parce que le ուղղված français est devenu արդարության une langue monde et parce que le français est une langue de traduction et d'échange. Le français n'existe pas si on le réduit à un continent. Le français n'existe Ֆրանսիան pas չի s'il կարող refuse գոյություն la ունենալ, traduction. եթե Ce n'est pas այն une langue qui լինի écrase les autres, c'est une langue սահմանափակված qui se nourrit մի des autres, մայրցամաքով։ qui n'existe Սա մի que dans լեզու un է, espace որը de որ traduction. Et սնվում donc եւ c'est սնում une է langue տարբեր qui ne peut լեզուներին։ vivre, progresser, se développer Այս լեզուն que si on comprend quelle est la langue et que nous sommes donc l'espace commun de cette compréhension commune et respectueuse du monde. այս Sans լեզուն hégémonie, dans չի le respect հանդուրժում mutuel, ոչ մի que si խիստ nous comprenons que nous sommes donc հիերարխիա։ le lieu d'une réinvention Մենք կարող ենք այն contemporaine, օգտագործել, այն հարստացնել եւ հարստանալ նրանով միայն այն դեպքում, երբ կհասկանանք, որ մենք ça doit être cela la francophonie. համախմբված Une ենք langue այս tout à la fois արժեքների շուրջ։ universelle de traduction, d'auteur. Ֆրանսիան մի լեզու է, Et c'est pourquoi որը la francophonie a le devoir թարգմանությունների եւ de համընդհանուրի լեզուն défendre է, ces biens ունիվերսալի։ universels communs qui sont au cœur de notre espace. Au premier chef, l'environnement. Մեր Faisons պարտականությունն է ensemble պաշտպանել, պահպանել de ce combat un combat commun. բոլոր Il համընդհանուր n'y en a que des արժեքները։ pays qui se battent, quelles que soient les résistances, pour l'environnement, contre le réchauffement climatique. Œuvrons ensemble Շրջակա pour un միջավայրի pacte mondial պաշտպանությունը, pour օրինակ, l'environnement. Œuvrons ensemble pour de nouvelles ֆրանկոֆոնիայի avancées մարտահրավերներից մեկը պետք է et ne լինի։ rien céder à un scepticisme contemporain qui s'installe. Մենք չենք կարող Un autre enjeu essentiel est celui des ոչինչ droits de զիջել l'homme parmi nos biens communs. En particulier la ժամանակակից protection contre les crimes les plus graves. Là ժամանակակից aussi, œuvrons ensemble pour bousculer ժամանակակից les règles հարցադրումներին, de nos organisations parfois devenues obsolètes. որոշ դեպքերում նաև Ensemble, անհրաժեշտ défendons le կլինի fait que փոփոխել le կանոնակարգերը droit de մի veto շարք au Conseil de կազմակերպությունների։ sécurité de l'ONU doit être encadré. Interdisons Veto son իրավունքը, utilisation օրինակ, lorsque մակում, de tels crimes sont perpétués. Nous ne pouvons plus accepter que certaines puissances Որոշ դեպքերում bloquent պետք է les նաև վերանայվի, condamnations de la communauté internationale. C'est à la որպեսզի francophonie չկարողանան անհաղթարելի խոչընդոտներ հանդիսանալ avec la համընդհանուր շահերից ելնող l'irresponsabilité, le cynisme. գործունեությունների համար։ La francophonie doit être cet espace qui se bat pour le droit des femmes. Et je veux ici Ֆրանկոֆոնիան պետք է դառնա այն տիրույթը, որտեղ մարդիկ կմղվեն կանանց իրավունքների համար։ La francophonie doit être féministe. Ֆրանկոֆոնիան պետք է լինի ֆեմինիստ։ Et vous avez eu raison, Madame la Secrétaire Générale, de ne rien céder à ce combat. Դուք La իրավացի եք francophonie Տիկին doit գլխավոր être քարտուղար, féministe. L'avenir de l'Afrique sera ոչինչ féministe, չզիջելով tout comme en այս Europe et ailleurs. Et je տիրույթում։ veux ici souligner le courage Ես կցանկանայի այստեղ du ընդգծել président Essebsi, նախագահ Էսեպսի alors que nous vivons քաջությունը, la montée des obscurantismes, la montée de celles et ceux qui voudraient enfermer tout un continent dans une lecture déformée d'une religion, ով s'est dressé այն պարագ et avec courage a pris encore ces dernières semaines des textes fondamentaux pour le droit des femmes, le droit à ով être շատ libre, հիմնարար տեքստեր ընդունեց, օրենսդրություն ընդունեց կանանց իրավունքների պաշտպանության ուղղված կանանց իրավունքների պաշտպանությունը, այն դեպքում, երբ որ et nous devons le soutenir dans ce combat. այն Et nous դեպքում, serons երբ là որ pour սխալ կրոնական Ne cédez rien. մեկնաբանություններից ելնելով Vous venez d'un pays շատերը où l'indépendance a été քարոզում faite par էին, un grand լրիվ président հակառակը։ qui a éduqué les femmes et les hommes, qui a éduqué les petites filles et les garçons. Vous venez d'un pays qui a été un exemple dans la francophonie et dans la conquête de l'Afrique. Vous venez d'un Սա pays շատ մի մեծ նախագահի խորհրդանիշն է, որը որ կարողացավ այդ դժվարին Alors nous continuerons à գործառույթներ être là. իրականացնել Et ce combat, այդպիսի pour le droit des femmes. Je ճշնամական demanderai au միջավայրում։ Conseil consultatif sur l'égalité des sexes, créé par nos amis canadiens dans le cadre du G7, de le poursuivre
dans cette enceinte. Ես sous կխնդրեի մեր présidence française. Կանադայի գործընկերներին Voilà շարունակել quelques-uns des combats այս et des solidarités que nous Ah, devons Martella. avoir les uns pour les autres ensemble. De ces combats contemporains où la francophonie a un sens. N'est pas եւ un club մարտահրավերների convenu, մի ամբողջ un փունջ, espace fatigué. որը Non, որ c'est un lieu de reconquête, de որը combat որ մեզ profond et համախմբում d'une է։ solidarité qui nous lie. Qui nous lie. Je crois Եվ à ավելին l'identité մեզ commune. կապում է իրար։ Je le disais, elle est Մեզ faite de տալով blessures, ընդհանրական parfois de մի divisions. մի անձնավորում։ Il y a plus grand qui nous lie. Cette ambition pour le monde et cette langue. Et c'est pourquoi je souscris également Սակայն մեր à la կապերը proposition de արտահայտվում են mieux նաև partager les bonnes ավելի pratiques en matière de politique publique ուրիշ, dans tous ավելի les մեծ domaines գաղափարով։ au sein de l'espace francophone. C'est vrai que notre communauté est riche d'une diversité sans pareille, mais nous devons mieux en tirer parti, nous inspirer les uns des Իհարկե, autres. Le Rwanda, par exemple, est mais- un modèle de parité politique. L'Arménie a une expérience իհարկե մենք très համախմբված ենք մի intéressante en շարք matière արժեքների d'éducation շուրջ, numérique սակայն qu'elle պետք է exporte en France. նաև Nous avons տեսնենք chacun, les uns les autres, des expériences à partager. նաև տեսնենք ան բոլոր փորձառությունները, որոնք որ կիսելով կարող ենք իրար Je փոխադարձ souhaite que ստացնել։ nous nous donnions pour objectif de réviser la charte de la francophonie. Կցանկանայի, Un որ travail բոլորս collectif de réflexion et de proposition pourrait être lancé par la direction de l'OIF et par la présidence arménienne pour Ցանկանայի, ainsi որ բոլորս adapter ուղղենք notre մեր pacte ուշադրությունը social aux nouveaux enjeux du XXIe ֆրանկոֆոնիայի siècle. միջազգային կազմակերպության En կանոնադրությանը posant des questions importantes. Quel est le bon périmètre de la francophonie? եւ Faut-il se ուղղենք contenter pour արդիական entrer dans notre հարցադրումներ famille այս francophone de կանոնակարգին։ prendre quelques engagements en matière de langue française ou de respect des droits de l'homme? Ou faut-il se prévaloir d'accomplissements, de réalisations concrètes? Օրինակի համար արդիականորեն փորձենք հասկանալ Plus որն է exigeant avec ֆրանկոֆոնիայի nous-mêmes et ne pas տիրույթը։ chercher Արդյոք չպետք է ավելի toujours plus loin, mais à խիստ consolider déjà 84 que nous sommes, ces ambitions et ces combats contemporains que j'évoquais. Ne ավելի devrions-nous խիստ pas պարտականություններ également հանձնարնենք revenir sur la բոլորս։ rigidité de nos stratégies, de nos programmations qui sont adoptées pour 4 ans, voire 8 ans? Et là aussi, Արդյոք անհրաժեշտ է մեր բոլոր ծրագրերը կազմել 4 կամ նույնիսկ des 8 moyens de donner une տարվա plus grande կտրվածքով։ visibilité, une plus grande influence à nos parlements, à nos sociétés civiles. Արդյոք անհրաժեշտ չէ ավելի տեսանելի դարձնել մեր խորհրդարանները, մեր Nous gagnerions հանրությունը։ à mener ce combat. Սրանք ընդհանրապես մի քանի Mes առաջարկներ chers են։ amis, il y a 15 jours, Սիրելի բարեկամներ, 15 օր առաջ nous étions avec Charles Aznavour à Paris. ես գտնում էի Շարլ Ազնավուրի հետ Un Փարիզում։ concert à Tokyo. Et Նա il parlait պատրաստում de էր la մեկնել joie, Տոկիո, la joie, l'excitation, je dirais même, qui était la sienne, d'être aujourd'hui à Erevan. եւ նա արտահայտում էր Ce իր rendez-vous était important pour lui. ուրախությունը, անհամբերությունը D'abord, Հայաստանում գտնվելու ce այսօր։ devait être un nouveau rendez-vous avec sa chère Arménie, Նախ եւ avec առաջ ce peuple arménien dont il restera à սա jamais le եւս մեկ հանդիպում էր messager, le իր սիրելի défenseur, Հայաստանի le հետ։ héros. Et puis, ce devait être un rendez-vous avec notre langue française. Եվ սա պետք է ներ Charles հանդիպում Aznavour, մեր quelque sorte, ֆրանսերեն լեզվի հետ։ une vie qui dit tout de cette aventure collective qui est la nôtre. Շարլ Ազնավուրը խորհրդանշում է մի Cet enfant կյանք, d'immigrés որը որ արտահայտում է այն ամենը, ինչ մեզ était sans միացնում է։ héritage, sans relation, avait fait peu d'études. Այս Sa գաղթականի première langue était որդին l'arménien. չուներ ոչինչ, deuxième, le չուներ Géorgie. կապեր, չուներ ընտանիքներ։ Հայերեն իր առաջի Il n'y a լեզուն էր, pas un Français երկրորդ լեզուն վրացերենն էր։ qui ne le cite pas comme l'un des plus grands poètes contemporains. Եվ այսօր չկա մի ֆրանսիացի, որը իրեն C'est ça le français. չի մեջբերի որպես Ֆրանսիա լեզու ամենամեծ պոետի։ Ça s'apprend. Եվ ֆրանկոֆոնիան սա է։ Ֆրանկոֆոնիան Mais d'abord et avant toute chose, ուսուցանում է, ça se թարգմանություն է, conquiert. բայց նախ եւ առաջ Camus disait mon pays, նվաճում է։ c'est la langue française. Կամյուն ասում էր, որ իմ երկիրը ֆրանսերեն լեզուն է։ C'est un Ես pays. կասեի qui մեր n'est pas լեզուն forcément ֆրանսերեն petit. լեզուն է։ C'est un lieu infini, mais fait d'exigences
de combat Այս երկիրը de morsures. չունի հստակ C'est un pays ուրվագծեր։ où on est fier d'un mot. C'est un pays où on défend des idées. Սա մի երկիր է, որտեղ որ մենք հպարտանում ենք մի բառով, որտեղ որ պաշտպանում ենք C'est ça մտքեր։ l'histoire de Charles Aznavour. Եվ այս ամենը Շարլ Ազնավուրի պատմությունն էր։ Սա է ձեր Voilà, mes chers պատմությունն։ amis, les quelques convictions que je voulais partager avec vous. Ահա սիրելի Nous բարեկամներ, avons մի tant քանի en commun համոզմունքներ, որ et tant à faire. ուզում էի կիսել ձեր հետ։ Nous n'avons aucune leçon à nous donner, mais que des combats à mener ensemble. Մենք La francophonie, շատ գործեր ունենք ce անելու, n'est pas un espace d'assis. Ça n'est մենք pas un չպետք է lieu de դասեր famille comme տանք vous faites. միմյանց։ Ça n'est pas un lieu convenu. C'est Ֆրանկոֆոնյան մի une terre տիրույթ չէ, d'invention, de conquête. ֆրանկոֆոնյան մի տիրույթ է, de femmes et որտեղ d'hommes որ կատարվեն նվաճումներ, Toujours les immigrés des autres, toujours les refusés des autres. C'est la langue տիրույթ de tous les մարդկանց, asiles, որոնք որ parce que c'est la langue de միշտ tous les կլինեն combats. գաղթականներ, ոմանց C'est le համար lieu de toutes les dignités. C'est notre langue, սա մի տիրույթ է, որտեղ որ կտայտվեն բոլոր հպարտությունները։ Սա մեր լեզուն է եւ մեր պատասխանատվությունը։ Գեցե ֆրանկոֆոնիան, շնորհակալ եմ։ Mesdames, Messieurs, le très honorable Justin Trudeau, Տիկնակ եւ Premier պարոնայք, ministre du Canada, նույն գերազանցություններ Ժուստին Տրուդոն, Կանադայի վարչապետ։ Merci mes amis, bonjour à tous. C'est un Ողջույն, très սիրելի grand բարեկամներ, plaisir pour moi բոլորիդ d'avoir la շնորհակալ եմ։ chance de m'adresser à vous aujourd'hui. Je tiens tout d'abord à remercier l'hôte du sommet cette année, le Premier ministre arménien. Ցանկանայի խորին շնորհակալություններս հայտնել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ ամբողջ հայ ժողովրդին Votre magnifique pays. մեզ այսպիսի Et c'est une grande fierté aussi pour les dizaines de milliers de Canadiens այսպիսի ուրախությամբ ընդունելով ձեր հրաշալի երկրում։ aujourd'hui rassemblés à Erevan. Եվ ես շատ ուրախ եմ կանադայում բնակվող հայերի համար, tous mes որ այսօր collègues, մեզ տեսնում են On հավաքված ne peut Երևանում։ pas être ici en Arménie aujourd'hui sans commencer avec une pensée pour un grand homme que j'aimais Ինչպես իմ énormément. գործընկերները, Un grand amoureux de la langue française. Ես չեմ qui s'est կարող éteint la semaine արտահայտել dernière. Incomparable Charles Aznavour. խորը կարեկցանքը մեծ Dans les մարդու jours qui ont suivi son décès, Շարլ les Ազնավուրին, francophones et les ում ես francophiles անչափ du սիրում եմ։ monde entier se sont unis dans le deuil à travers son œuvre. Բոլորս Cet élan համախմբվեցինք de հարգանքի solidarité était տուրքում peut-être ուղղված Շարլ le plus Ազնավուրին, grand ամբողջ hommage ֆրանկոֆոն աշխարհը։ qu'on aurait pu lui faire. Lui qui appréciait tant les nuances de notre langue, la diversité de nos cultures. Շարլ Ազնավուրը մանրամասն տեսնում էր Lorsque je բոլոր regarde նրբերանգները autour de moi մեր լեզվի aujourd'hui, եւ je բոլոր réalise նրբությունները մեր que ce même մշակույթների։ esprit de solidarité est vivant ici, au sommet de la francophonie. L'OIF est, Ես après տեսնում tout, եմ, որ նույն une ոգին grande famille. արկա է այստեղ Ça ne veut եւս։ pas dire que nous sommes toujours d'accord sur tout. Սա բնավ չի նշանակում, որ մենք համաձայն ենք Mais ամեն ինչի շուրջ։ ensemble, nous avons créé un forum où règne le consensus. Սակայն միասին մենք կարողացել ենք ստեղծել մի Respectueux տիրույթ, les uns որտեղ des autres. մենք առաջնորդվում Un ենք espace où իրար nos հանդեպ pays հարգանքով, peuvent s'épanouir, s'écouter, մի տիրույթ, s'épauler որտեղ մեր et պետությունները կարող են s'entendre զարգանալ, français. լսել իրար եւ այս ամենը Que ֆրանսերենով։ votre pays compte 90 000 habitants ou 90 millions d'habitants, vous faites partie intégrante de cette grande Ձեր famille. երկիրը ունենա 90 միլիոն բնակչություն, թե 9 միլիոն, դուք լիիրավ անդամ եք մեր կազմակերպության։ Faire notre fierté. Mais il devrait aussi nous pousser à réfléchir à la façon dont nous voulons vivre en Այս société արժեքները dans իհարկե nos propres կազմում pays. են մեր հպարտությունը։ Parce que trop souvent, ces Եվ ambitions dont միևնույն nous ժամանակ sommes մեզ պետք է témoins նշնչան aujourd'hui
s'estompe մեր տեսլականներում, lorsqu'on rentre chez nous. թե ինչպես ենք Il կառուցում s'absente կյանքը non մեր seulement de nos սեփական discours, երկրներում։ mais de l'avenir auquel nous aspirons. Au Canada, comme Մենք chez պետք է nous նաև tous, համախմբվենք ոչ միայն Notre մեր plus grand défi ճարերի consiste à շուրջ, bâtir une այլև économie այն ապագայի շուրջ, որը որ մենք profite ցանկանում ենք à կառուցել։ tous. Nombreux sont les citoyens qui se sentent laissés pour compte par le courant de la mondialisation. Nombreux sont les autochtones, Շատ քաղաքացիներ զգում են les membres իրենց de la communauté LGBT et les minorités héros. ethniques et culturelles qui La doivent surmonter globalisation des obstacles խոստումներից considérables pour մոռացված avoir այդ խոստումների une vraie կողմից։ chance de réussir. Շատ կան բնիկ ժողովուրդներ, Ben, որոնք որ aucun pays նույնպես Ne իրենց զգում peut են espérer մոռացված atteindre son ժամանակակից plein աշխարհի potentiel sans la խոստումներից։ participation de tous ces citoyens, quels qu'ils soient, d'où qu'ils viennent ou quelle que soit leur croyance. Ոչ մի երկիր չի կարող գրանցել հաջողություններ առանց բոլորի մասնակցության, անկախ նրանց կրոնական եւ ազգային պատկանելություններից։ Mais la bonne nouvelle, c'est que les pays de la francophonie sont les mieux placés pour renverser la tendance actuelle et bâtir les économies du 21e siècle, Ֆրանկոֆոն des երկրները économies լավագույնն են fortes, résilientes, դիրքավորված prospères, այս արժեքների առաջամարտիկներ լինելու համար։ Les 10 économies qui enregistrent les taux de croissance les plus élevés au monde sont des économies francophones. Et si on se fie aux tendances démographiques, on estime qu'environ 85% des Africains parleront le français d'ici 5 2050. ֆրանկոֆոն En պետություններ են։ effet, l'Afrique s'impose comme le moteur de la francophonie. Աֆրիկան այսօր հանդիսանում է ֆրանկոֆոնիայի շարժիչը, հաշվի առնելով Աֆրիկայի բնակչությունը եւ զարգացման տեմպը Dans les années à venir. եւ բոլոր այն միտումները, որոնք որ L'importance de ուղղված են l'avenir de notre jeunesse. առավել արագացման Nous այս avons le տղասերի։ devoir d'offrir à tous nos jeunes une chance réelle et égale de réussir. Մեր C'est pourquoi պատասխանատվությունն է l'engagement du Canada à travers ընձեռնել le մեր monde, երիտասարդությանը autant sur le plan économique que հավասար sur celui du հնարավորություններ développement, s'appuie սովորելու sur une եւ vision հաջողություններ claire գրանցելու։ d'une société plus juste et équitable. Նրանց տալ Cela dit, արդար on եւ ne peut pas հավասար parler հնարավորությունների d'économie ou de տեսլական։ développement sans parler de sécurité. Միևնույն ժամանակ մենք չենք կարող խոսել զարգացման եւ տնտեսությունների Un bon մասին exemple. առանց Comme vous le նկատի savez, le ունենալու Canada participe ապահովությունը։ activement à la mission des Nations Unies au Mali, tout en contribuant aux efforts Ինչպես de գիտեք, développement. Կանադան ակտիվորեն մասնակցում է Aujourd'hui, je suis Մալիում fier d'annoncer que le Canada bonifiera l'aide գործառույթներին։ destinée au renforcement de l'autonomisation politique et sociale des femmes maliennes. Այսօր ես կարող եմ De plus, ուրախությամբ notre արձանագրել, gouvernement s'engage à որ appuyer davantage le Mali en matière de santé Մալիում sexuelle գրանցվում են et reproductive. հաջողություններ կանանց Le Canada իրավունքների est déterminé à combler les écarts qui persistent entre les հիմնական hommes et les գործերում։ femmes à l'échelle mondiale qui font l'obstacle à la prospérité. Այնտեղ նվազում են Ce խտրականությունները, n'est que l'une des façons dont le Canada s'engage de plus en plus sur le continent africain. Nous voulons être un partenaire fiable et սա solide, մեր գործառույթներից prêt à ընդհանրը appuyer մեկն nos է alliés qui Աֆրիկայում, surmontent de nouveaux մենք défis et saisissent ցանկանում ենք de լինել nouvelles opportunités. երկրաժամկետ également գործընկեր vous dire Աֆրիկյան que մայրցամաքի le համար։ Canada continuera de promouvoir et défendre avec énergie les valeurs chères à l'OIF et au Canada que sont les droits de la personne. Ես կցանկանայի ընդգծել, որ Կանադան շարունակաբար կպաշտպանի ֆրանկոֆոնիայի հիմնական արժեքները, որոնք Dans le որ virage մարդու numérique իրավունքներն են։ pour partager et promouvoir Ինչպես նշեց notre langue իմ et nos cultures բարեկամ chez nous, Էմանուելը, entre nous et avec le monde entier. մենք նաև միտված ենք ուշադիր հետևել, Aujourd'hui, je որպեսզի veux aussi ինտերնետային տիրույթում souligner ֆրանսերենը quelqu'un չարձանակ d'extraordinaire, դիհետնտած։ une amie, votre secrétaire général, Madame Michaël Jean, pour son travail Շատ սիրելի, remarquable ցանկանայի à la շնորհակալություն tête de հայտնել la իմ շատ սիրելի francophonie. բարեկամ գլխավոր քարտուղար մադամ Ժանին։ Իր կատարած հրաշալի աշխատանքի s'est համար։ affirmée comme ardente défenseur des femmes
faisant notamment valoir leur droit à l'éducation et militant pour leur émancipation. Ces nombreuses Միքայելը ջանք չի réalisations խնայել, autant envers պաշտպանելու la կանանց jeunesse իրավունքները, հատկապես ուղղված que pour les droits de la կանանց personne ont enrichi non seulement notre grande իրավունքները, organisation, կանանց mais notre ուսման իրավունքները, Elle donne une impulsion aux causes qui nous tiennent tous à cœur avec son dévouement et son énergie contagieuse. Merci, Michael. նա վարակիչ էներգիայով պահպանում է այս բոլոր քայլերը, որի համար ես եւս մեկ անգամ շնորհակալություն եմ ցանկանում հայտնել Միքայելին։ Mes chers amis, ce sommet arrive à Սիրելի un բարեկամներ, moment charnière. Plus que jamais, այս nous devons nous գագաթնաժողովը montrer solidaires կայանում է շատ les կարևոր մի uns պահի։ envers les autres. Մենք Vivre ensemble, oui, parce que ce n'est qu'ensemble que nous Մենք pourrons պարտավոր ենք- relever les grands défis de notre époque et surtout saisir մենք պարտավոր ենք վերաիմաստավորել միասին ապրելու այս կարգախոսը, Merci beaucoup, mes amis. քանի մարտահրավերները կհաղթահարվեն միայն ու միայն միասին ապրելու կարգախոսի դրույթում։ Շատ շնորհակալ եմ։ Mesdames, Messieurs, Son Excellence, Monsieur Issoufou Mahamadou, président de la République du Niger, Տիկնայք եւ պարոնայք, նորին գերազանցություն Իսուֆ Ամաուդու, Նիգերի նախագահ։ Monsieur le Premier ministre d'Arménie, Պարոն Mesdames et Messieurs les chefs d'État et վարչապետ de gouvernement, Հայաստանի Հանրապետության, տիկնայք եւ պարոնայք, Madame պետությունների եւ la կառավարությունների secrétaire նախագահներ, générale de la francophonie, տիկին գլխավոր Mesdames et քարտուղար ֆրանկոֆոնիայի, je voudrais Տիկնայք եւ exprimer պարոնայք, mes remerciements կցանկանայի արտահայտել au gouvernement շնորհակալություններս arménien ուղղված Հայաստանի qui a bien voulu կառավարությանը, accueillir les présentes assises du sommet de la francophonie et pour toutes les ընդունալության dispositions եւ կազմակերպության համար այսօրվա ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի faciliter notre séjour ici à Yerevan. եւ այն ամենի համար, Je tiens en որը particulier որ à féliciter les responsables de cette ville, si légendaire d'Yerevan, pour la parfaite organisation de որը cette որ rencontre. կատարելապես կազմակերպում է մեր այստեղ գտնվելը եւ աշխատանքների բարեկամոն Féliciter ընթացքը։ Madame Michael Jean, Ցանկանայի նաեւ շնորհավորել Տիկին Միքայել du Ժանին secrétariat de l'Organisation internationale de la francophonie, pour la coordination եւ efficace ամբողջ քարտուղարությանը ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության de cette 17e édition de notre instance. նախապատրաստական աշխատանքները լավագույնս կատարելու համար Pour la visite qu'elle nous a rendue au Niger, շնորհակալություն Տիկին Ժան ձեր այցելի համար Նիգեր berceau de la francophonie. Նիգերը Սիրելի հեռուստադիտողներ, գագաթնաժողովի ընթացքին կարող եք հետևել մեր Facebook-յան էջով, իսկ մենք շարունակում ենք թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկ France 24-ին տված հարցազրույցում ասել է, թե Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունները տեղի կունենան դեկտեմբերի 9-ին կամ 10-ին։ Ըստ էության նախնական կարող եմ ասել, որ ընտրությունները մոտավորապես դեկտեմբերի 9-ին, 10-ին պլյուս-մինուս մի քանի օր այդ հատվածում տեղի կունենան։ Եվ սրա համար ըստ էության ես պետք է հրաժարական տամ մինչև հոկտեմբերի 16-ն ընկած ժամանակահատվածը, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հիշեցնենք, երեկ ավելի վաղ Ազատության հետ զրույցում Փաշինյանն ասել էր, թե արտահերթ ընտրություններ անցկացնելու սցենարը մեկն է, ինքը հրաժարական է տալիս, խորհրդարանը 2 անգամ վարչապետ չի ընտրում, որից հետո ազգային ժողովը օրենքի ուժով լուծարվում է եւ անցկացվում են նոր ընտրություններ։ Նախնական կարող եմ ասել, որ մոտավորապես դեկտեմբերի 9-ին, 10-ին այդ հատվածում, պլյուս-մինուս մի քանի օր, այդ հատվածում տեղի կունենան եւ սրա համար ըստ էության ես պետք է հրաժարական տամ մինչև հոկտեմբերի 16-ն ընկած ժամանակահատված։
ԱԱԾ-ն հերթական ուշագրավ բացահայտումն է արել, խոսքը 90 միլիոն դոլար արժողությամբ ստվերային գործարքներին է վերաբերում։ Իդեպ հատկանշական է, որ քիչ առաջ տարածած տեսանյութում ազգային անվտանգության ծառայությունը անուղղակի անդրադարձ է կատարում երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության Մաքսային պետական կոմիտեի նախկին նախագահ Արմեն Ավետիսյանի կողմից ձեռնարկատիրական գործունեության ապօրինի, մասնակցելու եւ հանցավոր ճանապարհով ստացված առանձնապես խոշոր չափերով գումարներն օրինականացնելու դեպքի առթիվ նախատեսված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 310-րդ հոդվածով եւ 190-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական գործողությունների արդյունքում ստացված նախնական տվյալների համաձայն Արմեն Ավետիսյանը 2001 թվականից զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության Մաքսային պետական կոմիտեի նախագահի պաշտոնը իր հետ գործնական կապերի մեջ գտնված անձանց հետ համատեղ ձեռնարկել եւ հիմնականում կանխիկ գումարներով ֆինանսավորել է Երևանի Ազատության պողոտայում գտնվող Golden Palace հյուրանոցային համալիրի կառուցումը, իր եւ մյուսների մասնակցությունը, ինչպես նաեւ ֆինանսավորման աղբյուրը քողարկելու նպատակով հյուրանոցի կառուցումը վերագրվել է Կիպրոսի օֆշորային գոտում հիմնադրված River Hill Holdings սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը, հանրությանը այդ կերպ մոլորեցնելով, թե հյուրանոցի կառուցման համար ծախսված միլիոնավոր ամերիկյան դոլարները իբրև Հայաստանի Հանրապետությունում օտարերկրյա ներդրում է։ Գիտեք, եթե մարդիկ Կիպրոսից այստեղ արդեն ներդրում են անում, այսպիսի հյուրանոց են կառուցել, որեն վստահություն կա, որ այստեղ բիզնես միջավայրը իրականում այնպեսին է, որ կարելի է վստահել, կարելի է ներդրումներ անել եւ կարելի է փող աշխատել։ Արմեն Ավետիսյանն անձամբ վերահսկելով շինարարական աշխատանքների ընթացքը իր պաշտոնական դիրքն օգտագործելով առանձին դեպքերում նաև նպաստել է հյուրանոցի կառուցման ընթացքում ծագած տարաբնույթ խնդիրների լուծմանը։ Հատկանշական է, որ օտարերկրյա ներդրումներով հյուրանոցը կառուցված լինելու փաստարկն ավելի համոզիչ դարձնելու համար 2005 թվականին հյուրանոցի բացման արարողության ժամանակ հանրությանը որպես օտարերկրյա ներդրող ներկայացվել է իրականում այդ ընկերության գործունեության հետ որևէ կապ չունեցող Լիբանանի քաղաքացի, ով որոշ ժամանակ նույն հյուրանոցում աշխատել է ընդամենը որպես տնօրեն։ Այնուհետև ընդլայնելով հյուրանոցային բիզնեսը նույն կազմակերպության անունից 2010-ից 2012 թվականներին Ծաղկաձորում կառուցվել է Golden Palace հյուրանոցը, 2012 թվականին վերենշված երկու հյուրանոցների սեփականատերը դարձել է Անգլիայի Դուգլաս քաղաքում հիմնադրված Golden Group Limited փակbaşնետիրական ընկերությունը, որի 100% բաժնետերը հանդիսացել է Արմեն Ավետիսյանի որդին Արտաշես Ավետիսյանը։ Հետագայում 2018 թվականին Արմեն Ավետիսյանի եւ նրա որդու կողմից Երևանի Հյուսիսային պողոտայում հիմնադրվել է 3-րդ Golden Palace բուտիկ հյուրանոցը։ Իդեպ վերոնշյալ 3 հյուրանոցների շուկայական ընդհանուր արժեքը գնահատվել է առնվազն 90 միլիոն ամերիկյան դոլար։ Արմեն Ավետիսյան, պետեկամուտների տամոժների պետ։ Այսօր ուր է Արմեն Ավետիսյանը։ Կարծում Ծաղկաձորը, եթե չեմ սխալվում։ Հա, բայց Արմեն Ավետիսյանը ինչ հարստություն է, որ այսպես այն ժամանակ սենց լեգենդավորված Արմեն Ավետիսյանի շուրջ։ Գիտեք, խոսակցությունները մեկ բան է, իրական պատկերը մեկ ուրիշ բան։ Ես չեմ ասում, որ մարդիկ սուրբ էին, բայց այն խոսակցությունները եւ իրական պատկերը իրարից շատ հեռու է։ Շատ։ Կատարվում է նախաքննություն, քրեական գործի շրջանակներում իրականացվում են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ եւ անհետաձգելի քննչական գործողություններ, հյուրանոցների կառուցման համար ներդրված միլիոնավոր դոլարների ծագման իրական աղբյուրը փաստացի ներդրողներին եւ հնարավոր մյուս սեփականատերերին պարզելու ուղղությամբ։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը միայնակ Գայլ անունով հայտնի Արայիկ Խանդոյանի մահվան կապակցությամբ ցավակցություն է հայտնել նրա ընտանիքի անդամներին եւ հարազատներին։ Ցավով տեղեկացա Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից ազատամարտիկ Արայիկ Խանդոյանի անժամանակ մահվան մասին։ Նա մի մարդ էր, որ դեռևս շատ երիտասարդ տարիքում կամավորագրվեց հայրենիքի պաշտպանության գործին։ Արցախյան ազատամարտում իրեն դրսևորեց իբրև հայրենիքի անձնուրաց նվիրյալ, արժանանալով Արցախի եւ Հայաստանի Հանրապետության պետական բարձր պարգևների։ Այսօր, երբ մեր պետությունն ու ժողովուրդը կառուցում են հասարակական համերաշխություն, մենք պետք է թոթափենք հինը, թոթափենք այն անցյալը, որտեղ հնարավոր էր Արայիկ Խանդոյանի հրաժարումը մարտական պարգևներից։ Facebook-յան իր էջում գրել է վարչապետը։
Սերի հերթադիտողներ, այսքանով ավարտում ենք լրատվական թողարկումը, նոր տեղեկատվությամբ ուղիղ եթերում կլինենք ժամը 13-ին, մինչ այդ ժամը։